Aprilie 29-ին քաղաքացու օրը Եղեգնաձորում կազմակերպվել էին մի շարք միջոցառումներ։ Մեկնարկը տրվեց Մարսկենտրոնի ավագ դպրոցից, որտեղ տեղի ունեցավ հանդիպում վաստակաշատ մանկավար Սանամ Մարկարյանի հետ։ Նա նախոսեց երկրի զարգացման գործում քաղաքացու ունեցած դերակատարության մասին, այնուհետև ներկայացրեց ուսուցչի մասնակցության կարևորությունը։ Մենք պետք է արժանավայլ ապրենք մեր բոլոր օրերը, որովհետև բոլոր օրերն են մեր օրերը։ Այսօր ուղղակի առանձնացված է այն պայմանով, որ մենք հանրագումարի բերենք մեր անելիքը, մեր առասները և մտածենք, թե ինչ ենք անելու, որ մեր երկիրը շեն մնա, որ մենք կարողանանք դառնալ այն արժանավոր մարդիկ, որոնք ապրում են իրենց խաղաղ, իրենց բարեկեցիկ երկրում։ Եղեգնաձորցիներին հաջելի պահեր պարգևեցին երաժշտական դպրոցի սաները։ Միջոցառման հաջորդ հասցեն Մարսկենտրոնի մանկապատանեկան ստեղծագործության կենտրոնի սաների աշխատանքների բացօթյա ցուցահանդեսներ։ Պարային համաներով հանդես եկան նաև կենտրոնի սաները։ Տոնական օրը Հայաստանի քաղաքացիների համար ևս մեկ անգամ երկրի առջև ունեցած պարտավորությունների մասին խորելու առիթ պետք է տա, համոզված են քաղաքացիները։ Դա մեծ պարտավորություն է յուրաքանչյուր քաղաքացու համար, որպեսզի ինքը մոտիկ կանգնի երկրին, երկրի զարգացմանը, երկրի առաջադիմությանը, երկրի պաշտպանությանը, այդ ամենը պետք է յուրաքանչյուր քաղաքացի լավ զգա և կարողանա իրականացնել։ Մենք ենք մեր հոհետերը։ Պաշտոնյայից մինչև շարքային քաղաքացի պետք է պատասխանատվություն կրեն երկրի զարգացման համար կայացրած իրենց որոշումների համար, ասում է Մերս Բաբայանը։ Պետք է յուրաքանչյուր քաղաքացի իր աշխատատեղում իմանա ինչ է աշխատում, ինչու աշխատում, ինչպես է աշխատում և իր աշխատանքը ինչ արդյունք է տալու երկրին, իր ընտանիքին։ Սա է մեր հիմնական նպատակը։ Մենք պետք է մեր աշխատանքով, մեր գործողություններով, մեր հավատարմությամբ երկրին կարողանանք մեր երկիրը պահել, պահպանել և ցույցալ աշխարհին, որ կա հաջորդը, կա այդ ազգը և կլի և միշտ կլինի դա։ Եղեգնաձորի մարզադպրոցում էլ սեղանի թենիսի, թեկվանդոյի, բասկետբոլի և այլ մարզաձևերի սիրահարների համար էր միջոցառում կազմակերպվել։ Օրը եզրափակվեց Մոմիկի անվան այգում բացօթյա համերգով։